Եվ դուք նորից եմ ասում, տարբեր կերպարանքներով եք գալիս։ Ինչպես կտակարանում կա այդ սատանայի կերպարանափոխությունները եւ սատանայի փորձությունները Քրիստոսին, հիշում եք, որ նոր կտակարանում Քրիստոսին սատանան անապատում 3 անգամ փորձում է։ Հիմա սատանան հայ ժողովրդին 3 անգամ ոնց որ թե փորձել է, սա 3-րդն է, հա, առաջին անգամ այդ սատանան փորձում էր բանով։ Իդեպ տարբեր կերպարանափոխություններով, իդեպ ռեբրենդինգներն էլ PR-շիկները օգնում են, առաջին անգամ բանով էր, սպիտակ վերնաշապիկներով, սենց թևերը քշտած, բան ժամանակակից գալիս էին ուրեմն, որ կան թևերը քշտեն ու երկիրը փրկեն, այդտեղ PR-շիկները լավ փող աշխատեցին, իհարկե PR-շիկները տաղանդ չունեին, հարստացան, այդ թևերը քշտած պարոնայք եկան, մի մասը էլ էստեղ չի, իրանք եկան գնացին, որովհետև դժվար էր, հասկացան, որ դա դժվար գործ է, հետո հիմա գնացել են բիզնեսով են զբաղվում։ Երկրորդ կերպարանափոխությունը եւ երկրորդ փորձությունը սատանայի հայ ժողովրդին եղավ, կարծեմ 2 տարի առաջ էր, երբ որ իրենք փողոցում փորձում էին էլի փրկել հայ ժողովրդին, ուզում էին փրկեն, եւ զուգահեռ ասում էին, որ դուք թուրք եք, որ դուք դավաճան եք, եկեք ձեզ փրկենք, դուք թուրք եք, դուք դավաճան եք, եկեք ձեզ փրկենք, ծեծում էին, պապիկների էին ծեծում, տարբեր մարդկանց էին վիրավորում եւ ուզում էին փրկեին։ Էլի հայ ժողովուրդը սատանայի երրորդ փորձությանն էլ դիմացավ, բայց երրորդ փորձությունը շատ պրոֆեսիոնալ է։ Սատանայի երրորդ կերպարանափոխությունը ինքը եկել է վեղարի տակ։ Սա ուղղակի մաստեր կլաս է։ Ես ուզում եմ Ռոբերտ Քոչարյանին արժանին մատուցել։ Ես ուզում եմ արժանին մատուցել, թե ոնց կարողացավ Ռոբերտ Քոչարյանը, չիմանալով հայրմերը, վեղարի տակ մտնելով գա ու փրկի հայ ժողովրդին։ Սա իսկապես մաստեր կլաս է։ Ուղղակի պրոբլեմներն են, որ դուք չեք հաշվարկել, որ 21-րդ դարնա կա տեսախցիկներ, կա ուղիղ եթեր եւ մարդիկ ձեր համար միջնադար, սա միջնադարի ինկվիզիցիոն հարաբերությունները չեն։ Եվ ինչ որ մի կղերական, չի կարա սեփական միջնադարը գա պարտադրի լուսավորյալ 21-րդ դարի հայ ժողովրդին։ Ստեղ եք դուք սխալվել։